Խաղաղություն ձեզ սիրելիներ, կյանքի ելևէջումները, ալեկոծությունները երբեմն մարդուն մղում են, որպիսի կռիվանի, բողոքի աստծո թեմ, խոսի աստծո թեմ ասելով, որ ինչու պիտի աստված այսպես աներ կամ այնպես աներ. Թվում է այն երեխայի բողոքն է, ով իր ուզածը բավարարելու համար չի հասկանում ծնողին և փորձում է հաշիվ պահանջել ծնողից, ասելով, որ ինչու այդպես արեցիր, չէ, որ ես այսպես էի ուզում. Այսպես է նաև քրիստոնյայի կամ քրիստոնյաների հարաբերությունը Աստծո հետ. Շատ դեպքերում մենք կորցնում ենք այդ սահմանը և սկսում ենք պահանջել Աստծոց, որպեսզի մեզ հաշվետվություն ներկայացնի իր արածների կամ չարածների. Իհարկե, այս պահանջը սիրելներ առաջացնում է մարդու մոտ խստասրտություն, մթագնում է մարդու միտքը, և նեղացնում է Աստծուն։ Մենք ագամայից ստեղծում ենք պատնեշ մեր և Աստծո փոխհարաբերության միջև։ Եվ այսօրվա ընթերցումը այդ պատնեշի մասին է։ Ռոմեացիներին ուղված Պողոս Առաքյալի նամակի 9-րդ գլխից։ Որովհետև Սուրբ Գիրքն ասում է Փարավոնին. «Այն բանի համար քեզ առաջ քաշեցի, որպեսզի քեզնով ցույց տամ իմ զորությունը, և իմ անունը հրճակվի ողջ աշխարհում»։ Ապա ուրեմն, ում ուզում, ողորմում է, և ում սիրտն ուզում, կարծրացնում է։ Սակայն պիտի ասես, էլ ինչու է մեզ մեղադրում, քանի որ նրա կամքին ոչ ոք չի հակարակվում։ Արդ, ով ես դու, ով մարդ, որ Աստծո դեմ ես խոսում, միթե ստեղծված իր ստեղծողին կասի, ինչու ինձ այսպես ստեղծեցիր։ Կամ բրուտը իշխանություն չունի կավի վրա նույն շաղախից անոտ շինելու, մեկը պատվական, իսկ մյուսը հասարակ։ Իսկ եթե Աստված իր բարգությունը ցույց տալ և իր զորությունը հայտնի դարձնել ուզենալով մեծ համբերատարությամբ համբերեց բարգության արժանի անոտների հանդեպ, որոնք պատրաստ էին կորստի համար, որպեսզի իր փառքի մեծությունը հայտնի դարձնի ողորմության արժանի անոտների վրա, որոնց նախապատրաստեց փառքի համար. Սրանք մենք ենք, որ Աստված կանչեց ոչ միայն հրյաների միջից, այլ նաև հեթանոսների. Այո, սիրելիներ, բրուտը ինքն է որոշում, թե ինչ անոտ ստանա, Աստված ինքն է որոշում, թե ինչպես պիտի վարվի մեզ հետ։ Եվ տիրոջ համբերատարության վրա ենք մենք այստեղ խաղում, այսինքն երբ բողոքում ենք տիրոջ դեմ, մենք մոռանում ենք, որ Տերը համբերատար է մեր յուրաքանչյուր մեղքի նկատմամբ։ Կա այս արեգագիտակ մարդ, որ մեղք չունենա Աստծո հանդեպ։ Չկա այդպիսի մարդ։ Հետևաբար, երբ ես դուրս եմ գալիս Աստծո դեմ բողոքելու, ես պիտի նախ իմ մեղքերը տեսնեմ։ Ես պիտի հասկանամ, որ ես մեղավոր եմ, ես ունեմ մեղքեր, ես հեռու եմ եղել Աստծուց, ես նեղացրել եմ Աստծուն, մենք նեղացրել ենք Աստծուն։ Եվ որոշակի երևույթներ մեր կյանքում հենց դրանց հետևանքն է։ Այնպես որ, սիրելիներ, ավելի լավ է խոնարհաբար ընդունել տիրոջ կամքը մեր կյանքի մեջ, խոնարհաբար տանել դժվարությունը, դժբախտությունը, մտածելով, որ Աստված ողորմած է և սրա պատասխանը անպայման կա, բայց չհակարակվել, անբարիր չլինել և չնեղացնել Աստծո հետ մեր փոխհարաբերությունը։ Այնպես որ համբերությամբ, իմաստությամբ, սիրով կարողանանք պահել Հայր Աստծո հետ որդիական մեր կապը և յուրաքանչյուր հարց իր պատասխանը պիտի ստանա։ Խաղաղություն ձեզ բոլորիդ։